pariye gere karkeli tek yanmış agutay müçan artsan sede bu haydakimler uede bu oner. Aysor yer ortan kamlalo meret bidi zoruse mer kaguti mıdavoragan anat neren krikor tercagyana vor yeglakorzagan dındesakede ev batmapane ev şad muriş niteru dirabedoh anhat mene İren gerginga raviren ays aritov uriş nüt mü hoselu eda kırkıragan nüt mü ureman pari egeres krikor pari de sak iş pesek polarat tuğun ev polara meziki dalmera ayo ansiyalin vayelazen kugin yergu yeluitneret aysor ureman menk bidi hosink Uriş darper nütme, mezi heda kırkragan nütme, ayjumu Hayastani vicagi net kabu neto. Adiga bidilla mer Hayastani tıratsinerun het, aysin mer tıratsiner oven, artyok çors beduçurnernen, aysin Baskastan, Türkiye, Vrastan, yev Azerbaycan, tevoç aveli line bat gerbiga. Խնդրեմ քրիկոր գրնաս մեզի ներգացնել Ուրեմն այո մերնիտ այսօր միդլա արակ հավանցիկ ցելով հայաստանի ներգայի հարաբերության չորս կողմի ժողովրդերուն մասին խոսել դեսեմ ժողովուրդներ ո՞վ դեր ինչպես գիտեք մեզի սահմանագիտ չորս երկիրները հստակելով եթե նայեն դեսենք ասենասի եթե հայաստանն է հիսկա ոչ վրաստանը Արևելքում Ադրբեջանը հարավ ունինք արդեն Թուրքիան եւ Բասկաստանը եւ արևմտյան գոմը ապշուշտ տրկական հարաբերությունն է։ Հիմա սպոր երիրները ինչպես կիչարաչ խոսեինք իրար հետ ապշուշտ, պոլորն ալ ասին հարապեր ապատ նոր երգիրներ են։ Թուրքիան ժառանգեց ժառանգորդ Սենք Օսմանյան գասության, Իրանը բարսկական զանազան Kajarneru, Bahlavineru, Evaylan, Sevov, Sasaritneru, Safavitneru, Jarankort, Harap, Beçle, Ço, Yergir ne esenk, eskiz takavur tüner, Beçle, Yegavinç, Korevav, Pet Nore, Mince Fazan Karasunin, Garten, Odar Ujergayin, İrani Meç, Rusagan Ujgar, Ankliyan Ujgar, Evaylan, Evaylan, Hüsisi, Mer, Trasi, Vrastan, Arten, Pavagan, Gnemani, Mer, Hayastan, Arabiyyucan, Patmucan, Rusagan Kerişkançan da gat garaç, sevom ges Kerişkan ve bak ya verçi yazı Baskagan işkançan da. Ulem as polar ergilere selguzem yergiri imasto ve tetiden polar da monolitik esinken şat stak solid yergilerin Türkiye, Azerbaycan, İran ve Govgas. Ve demek Govgas'ı çok avurtayım. Hiçbir şekilde destek aslında veri Govgas'yan çok avurtıga, mez Govgas'ıga. Եվ գա փոքր գովգասը, որում եք ծևովը մասը գազմենք ներգայի Հայաստանը։ Ուրեմն աս պետք է նյուանսը ենք, ինչպես կսեն, ասի պետք է հարապերական ծևով նայինք, որ աս երկիրները ով են և ինչ են։ Եթե գուզեք ասի օրինակ Էլբրուզի հսկայական ամենը բարձր աջրջանի լեռն է, արդեն մոտավորապես 5000 մետր ավելի բարձր, այսին աս գտնվի ճիշտ Վրաստանի հյուսիսը, այսինքն Ռուսիո մեջ։ Ուրեմն աս շրջանին շատ կարևոր է հասկանալ ընդհանրապես ինչու քեդերու սիստեմը, նաբիդիսես ինչու քեդերու սիստեմը, քեդերու սիստեմը որ ծևոմ դարպաժան է աս երկիրներուն հարաբերական բաները։ Այսինքն դեսնեք Արաքսը, Քյուրսերը դեսնեք որ ոստեղ։ Այո, Արաքսը առանձն է, որ գահասնի հողս Հայաստանի սահման, Ախուրյանը, որ անիեն արպայեն արպիեն գուկա և իրար միանան, և Նախիջևան են թարնալով Ղարաբաղի Արցախի հարավեն հասնի միջև Գուրքեդը, միջ Գուրքեդը շատ մոտ սկսի նաև Թուրքիո մեջ, բայց որոնք դեպի հյուսիսկերտա, Թիֆլիսեն գաստի, Ռուստավիեն գաստի, Կանսագի շրջաններեն գաստի, այսական Արցախի հյուսիսային շրջաններեն,
գուրակ հետ եւ արաք սգմիանան է գտապինձով։ Հիմա ասին չու կարևոր է, որովհետեւ ցեվոմ Հայաստանը ասերուկի մեշտերի ներգայի սեքսամաններն են, արաք սա արդեն գազմե մեր եւ Թուրքիո սահմանը, մեր եւ Իրանի սահմանը, եւ գուրկ հետ նա իտին ցեվոմ հոգեպանական մեկ պանն է, դարպերությունն է Հյուսիսային եւ Հայաստանի կրետ ամեն կեդեր աշտ, տեբի հյուսիսկերտան կամ քուրա կամ տեբի հավագիշտեն։ Ուրեմն աս երկու հսկայական հսկաշտեմ բայդ մեզ կեդերում մեջտեղի մասը Հայաստանն է, որ ցեվոմ երկուքի լալ մասը գազմ է։ Հիմա, աս տարազաշրջանը շատ կարևոր հասկանանք, որ ներգայի իր կարդեսը բոլորը ինգատչունի ասկի եթե հայր 20 դար առաջվա կարդեսներ պաղտադենք, կամ երկու հայր դարվա կարդեսներ պաղտադենք։ Եթե ասի 1900-ական ներողություն, 1800-ական ծրագրերում կարդեսն է, դրեստեք, որ աշտ Հայաստան չի գա, Ազրբեջան չի գա, Կովկասը գա, որ ընդառվես ռուսական, այսինքն լորինի շրջանը հոնգը գնար ռուսական փանակներ հոնգը գնային, եւ օսմանցիները գային, որոնք ծովը մեր Հայաստանի Արևմտյան կողմն էին։ Բայց փոխվեցավ, որովհետեւ 1815-20 Ռուսաստանը միջև վար քրավեց։ Ուրեմն դեստեք միջև վայել շրջանը քրավեցավ, ոչ կանաչ է, եւ անցավ Ռուսաստանի շրջան, Ռուսաստանի այսին իշխանության տակ, միջև այսօր ծերում ռուսական տանուր դիրամետության տակ է ուագիորեն կամ անուագիորեն, մինչ հարավ մնաց թարցյալ Արաքս քեդին իբր սահման մնաց Բարսկաստան։ Կովկասի լեզուները, քիչաց սոցի աստեղ ընդհանուր աստնազաշրջանի մեջը գան դասնյակներով դարպեր ժողովներ, Ռամոս Վասիմի դխասին քիչվը, ուրեմն գնեստեք աստեղ Կովկասի լեզվական տասավորումը, ուրեմն Քարտվելյան, Հյուսիսային Կովկասյան, Հյուսիս Արևմտյան Կովկասյան, հնդեվրոպական ժողովուրդներ, ինչպես հայերը, ռուսերը, քյուրդերը, իրանցիները, հույները, ուրումները եւ խոսակները, դան սեմական ժողովուրդներ աչաչանի մեջ, ինչպես արաբները, աշուրիները, ասերիացները եւ հրեաները, եւ դան թուրքիջ, այսինքն մոնգոլոյի ժողովուրդները, ինչպես ազերիները, թուրքմենները, թուրքերը եւ կիպչակները, եւ դան նաեւ ատերի փնիկ կապ ժողովուրդներ, ինչպես կովկասյան ժողովուրդներ, ավարները, ինգուշները, չեչենները, վրացիները, լազերը եւ սվանները։ Հիմա աստոլորը խնդալիք կտվի այդ բզդիկ շրջանին համար, բայց անը իրականությունը։ Մեր ամինչամես հյուսիսային թրացին ժորժան է, որոնք մեզի մեզ քրիստոնյա են, բայց են քաղկետոնյան քրիստոնյա են, մենք ոչ քաղկետոնյան է մեր եկրեցին, ուրեմն Տիֆլիս անշուշտ մայրը քաղաքն է, Պարոյան քերեցիկ է, ահագրեստեք աստեք Գուրքեդը, ուրեմն Տիֆլիսը մեր, այսին Երևանը թեմի ուսիս առաջին մեծ քաղաքն է, որ անշուշտ Կովկասի ամեն մեծ քաղաքները մեկն է, և Վրաստանի մայրը քաղաքն է։ Հիմա, առակ մը խոսինք Վրաստանի մասին, Վրաստանը դեսնեք անս գասպիցով են միջև Սևզով աշրջանն է, Ազերբեջանի հյուսիսը եւ Հայաստանի հյուսիսը, բայց կնեսնեք, որ արդեն ինքնին արդեն տարապաղատրված է շատ շրջաններով։ Գարմիր, կոս գարմիր շրջանները, այսինքն իրամես վրացի են, բատնականորեն, բայց որ չապ գերանակ կնեսնեք, որ շրջանները կան, որ շատ ավելի խառն է, և 90 հարարեր, 80 հարարեր, 10 հարարեր, շրջանները կան, որ շատ քիչ, դեղեր կա հայ կա, դեղեր կա ազերբեջանցի կա, դեղեր կա օսետիացի կա, դեղեր կա աբխազ կա, դեղեր կա եւ այլն եւ այլն, գիտեք, որ ամեն մեկ երկիր ինքը իր մեջ արդեն ծեղում խառնուրդ է, եւ սահմանները արաբել կամ նպաս շահով գտարնան քիչ մը բան, այսինքն հարաբերական։ Ջորջիան, այսինքն Վրաստանը մեզի հետ անշուշտ ինքը իր ներքին հարցերը ունի, եւ անշուշտ Ռուսաստանեն
բավական մեծ ապտակն ստացավ, ասկե մոտ 10 դարերաջ է, որ փորձեցինք իչ արեմմդյան կաղանցու խաղալ, աս սրճաներ, որ դեսնեք, նարնշակրի սրճանները մեկ կրված, մեկ, և աստեղի սոչիի սրճանը մեկ, փոլորն արձևում սոխում, աս սրճանները, փոլորն իրենք կսեմ, որ Ռուսաստան չէ, բայց Ռուսաստանը ձևում արդեն ախողելում վրա ձեր կրած է։ Եվ թիվ երեկը լորին է Հայաստանի, որ երեկ կսել լորին մեզի կպատկանի, այսին հաղպանի շրջանը, սա հաղսանայինի շրջանը, այսին լորին շրջանը կսել մեզի է, մենք ամիշտ ատ պրոբլեմ ունինք է դերնին, և նախկա է աս նարնչակին շրջանը, որ վրացիները կսել մեզի կպատկանի, բայց անշուշտ Թուրքիո շրջանի մեջ է, անշուշտ մենք ամիրնը կսենք, ադա Գարսի Արդահանի շրջան է, Արդահանը, մենք կսենք Հայաստանը, իրենք կսեն չէ վրացական է։ Ինչպես կտեսնեք արդեն սերմերը ծանված են, որ շրջանային ամեն մարդը նույն բանը չի տեսնել, նույն կարծես չի կարտար։ Մենք կսենք Հայաստանը շպարտապար վրացինը նույնը կսե, և Թուրք արդեն առանձն ստաց է։ Ասի այսօրվա իրականությունն է, ուրեմն վրացական հողերում 20-100 արդեն Օսետիայի շրջանը լման կրավված է, Աբխազիայի շրջանը արդեն կրաված է, այսին Ջորջիան հավանաբար 80-100 իր հողերը կբահե իբր թե, բայց մյուս 20-100 էֆեկտիվ ծևով արդեն կրավման կսեն, ինչ որ կար ուզեք կսել, բայց այսինքն Թիֆլիսի հրամանին դագը չէ։ Մենք պրոբլեմներ ունենք Ջորջիայի հետ, ուրեմն 18-ի, որ մենք անգախացանք, իրենք անգախացան Ադրբեջանն, ուրեմն բզդիկ բադարազմներ ունեցանք, և այդ ժամանակ զորավար Թրոն էր, որ ծևով հասավ և Այրումի շրջանը կրավեց, և ծևով այդ շրջանը ետ Հայաստանին մնաց, այլապես այդ շրջանը պիտի երթար։ Ինչև վերջերս կտեսնենք, որ Վրաստանի, այսին Թիրքորոշումը Հայաստանի հանդեպ խենթահանի կստակ չէ, նախկա ճավախքի հարցը, որում մեջ հայերը ամենել ավիճակի մեջ չեն իպր պոգրամասություն, և դա է ինչպես տեսանք վերջին Ղարաբաղի պատերազմին, այսին մեզ օգնությունը չստացանք, ընդհակառակը վրացիները ձևով մեզի շոգնեցին։ Թուրքերուն օգնեցին նույնիսկ։ Այո, այսին ես հիմա ադիգս եմ, հասկացողին շատ բարև, հստակ է, որ ես հոնչ էի, չեմ դարձել, բայց շատ հստակ է, որ ամեն ձևով ժեոպոլիտիկ ձևով գազի խողովակ է, Թրամպ է, ԱՍԵԱՆ է, կամ ՆԱՏՕ-ի միանալ ուզել է, ամեն տեսակ խաղ գա դագը և հաշիվ գա, Հայաստանեն շատ արմենիկ չունեին, Թուրքիայեն և Ադրբեջանեն արմենիկ ունեին, սո մանը հստակ է։ Աշշապ ուրեմն միանսեմ նաև, որ մեր սանահինը, մեր հաղպադը, աղտալան, եթե ցկես, վրացիները բուկանգը կրավեն, ինչպես կտեսնեք աստեղ Գարմիր մասը, միշտ աչքը վրանին է և գսեմ, որ այդի Հայաստան չէ։ Աշճապ Վրաստանի մասին, հիմա եթե ուզես արդո ավելի վեր ելնենք Վրաստանեն, և ասկարդեսը շատ հետաքրական է, որովհետև ամեն մեկ քույն մեկ ժողովուրդ է, ամեն մեկ քույն մեկ թե ժողովուրդ է, թե լեզու է, թե այսինքն ցեղ է նույնիսկ։ Ուրեմն աստեղ դեսնեք Կովկասյան բնիկ ժողովուրդներ, Աբխազները, Չերկեզները, Գավարդինները այս շրջանի մեջը, դեսնեք Դաղստանցիները, դեսնեք Ռութունները, Լակերը, Չախուրները, Ռութունները, և այս ամեն մեկ ժողովուրդը ինքը իր տարածքը ունի, և իր ցեղը, իր քլտուրը ունի, այսօր այս ժողովուրդներում նման կսել մեծամասնությունը այլասկ է, այսին պանեն, ընդհանրապես իսլամ են, անշուշտ Ջորջիացիները քրիստոնյա են, և գա ուրիշ ժողովուրդներ, որոնք քրիստոնյա են, բայց այս ժողովուրդները Կովկասյան, ինչպես նաև մյուս կողմի ալթայիկ ժողովուրդները, ազերիները, Ղարաչայները, թուրքերը, թուրքմենները և այլն, ասենք անշուշտ ընդհանրապես իսլամ են, անշուշտ թուրքերը սուննի իսլամ են, իսկ ազերիները շիի իսլամ են, բայց երուկն ալ այսինքն թուրք են ծեղովմը, իրենց տարբերությունը, տարբերությունները մեկ այն է, որ
մեկ սուննի համայնքինը բակկանի կամ մերհաբը սվազին բակկանի, իսկ ազերիները ավելի շիիտ են, այսինքն Իրանի մեզ։ Հիմա աս պոլորի մեջ կտեսնեք հայերուն վիճակը, գանաչը հայերն են աստեղ, և անշուշտ ասիկա առաջվա ծելով Ղարաբաղի քարտեզն է, պատերազմն առաջ, կտեսնեք, որ Հայաստանը ծելով շրջապատված է, գերեվի չէ քարտեզը լավ, լավ գերեվի որ քարտեզը։ Այո, շատ լավ է։ Այո, կտեսնեք արդեն, որ Հայաստանը ինքնին, այսինքն ձովի մեջ, գդորի մեջ հանգեցած է, հյուսիսը դարբեր է, շատ դարբեր է, Ադրբեջանը փոլորմի դարբեր է, Թուրքիան փոլորին դարբեր է, այսինքն անգլերենը ասեն, we are in a very, very bad neighborhood. Մեր գարձեստը պրացիները խենտանիկ այլազան և ընտանապես շատ մեզի մոտ չեն, գան նաև, որ տշտամի են, ոստեղ չեչենները օրնակամար թերինով, որոնք առաջին պատերազմին Ղարաբաղի եկան և մեր թեմը գրվեցան, Դաղստանի մասին, աս շրջանը Դաղստանն է, ակիչտե չգիտ խոսինք։ Ուրեմն… Ջերմակ մասեր ինչ են, Գրիգոր? Աստեղ ռուս է, աստեղ նա ստեպ է… Հայաստանի Արցախի մոտ ջերմակ մասեր գա Ադրբեջանի մեջ։ Հավանաբար մասին արդեն մեկ, ոստեղ ջերմակ մասը մգա, արդեն Սեբանան է։ Այո, իսկ վանի ջերմակ մասը, որդև եթե չեմ զխալ, իր քյուրդ գա, քյուրդ ցեղախումբեր, որոնք պատերազմ են առաջ գիտես Զանգելանի շրջանը և Ղարաբաղի և Հայաստանի շրջանի մեջը, աս շրջանի մեջ եզիդի գա, աս դաստղուտի քյուրդ և եզիդի, և աստեղ ալ համարապար իրենք գսեն, որ պան է, վրացի է, այսինքն ծեղոմը ջերմակ շրջանները քիչ իֆի է, երուկի մեջտեղն է, իր ադոր համար ջերմակ տրազեմ է, նինը նրազեմ աստեղ, որոնք ստակ չէ, ուր որ ջերմակ է, այսինքն որոշ անամացայանքներ կամ խարմուրդներ կան։ Հիմա աստեղ աս մեր հյուսիսային տրասիները ամենը կարևոր երկիրը, ամենը լսվածը ասենք Չեչնյան է, Ինգուշետիա, Օսետիա, Օսետիան արդեն ծեղով Ռուսաստանի դակն է, Ինգուշետիան քիչ քլուխը ծախսն են, բայց ավոն կալ Ռուսաստանի դակն են, և Չեչնյան, Չեչնյան շատ պատերազմներ ավանշուշտ Ռուսաստանի դեմ, սուննի իսլամ են, և ծեղով բավական հայադյաց են, եթե չեմ սխալիր, բայց ամենը կարևոր երկիրը Դաղստանն է, Դաղստանը, որ ինքնին բավական լայն երկիր է, և ավելի հարուստ երկիր է, և ամենը մեծ քաղաք էր մաշակլարան է, այսինքն ուղղակի Կասպի ծովու վրա, և Ադրբեջանի հյուսիսը, բավական լավ հարաբերություններ ունին, բայց իրենց մեջ ունին դաստիկ տեսակ ժողովուրդներ, դարգինները, լակերը, ուրեմն անունները գնակ կարտալ աստեղ, չեմ ուզեմ մեկ-մեկ ասել, որ խնդալիք կնդատեմիլ, բայց մանավան աս շրջանը գրեսնեք, մոտարում ես դասը դարբեր ժողովուրդներ կան, և եթե չեմ սխալիր, կան լեզուները, որ իրար չէ հասկնար, այսինքն թիվ 16-ը գտնա 23-ին լեզու լավ չի հասկնալ, որոշ արմատներ ունին իրար հետ, բայց ամեն մեկ ատ լերներում մեջ Գովգասյան մի մորնակ ասի վերը Գովգասն է, այսինք թե քաղաքական ծերվով, թե պատերազմական ծերվով, թե մդային կամ մշակույթի տեսակետով, դարբեր ժողովուրդներ են, որոնց մոզայիկ մնե, և այդ մոզայիկի մեջը ծեղով շատ դժվար է ինքսիքը գտնել, այսինքն դինամիտի նմանի, որ վերջ-վերջո պիտի բայթի անհամար Հայաստանի հետ չեմ խոսիր, բայց ընդհանրապես, այսինքն շատ հետերոժեն, այսինքն այլազան ժողովուրդներու, դեսնեք ասում եք խոստեղ, որով ես 20 ժողովուրդ կա։ Եվ հոս է, որ մեր տասխոստան այսին, մեր ներգայացումի գլխավոր իմաստը անե, որ նայցեք որքան մոտ է Հայաստանին, դեսնես Հայաստանի հյուսիսային շրջանը, Դավուշի շրջանը հոս է, եթե մեր ուղեշ շամ կշես օրնագամետը գարնած կշել, արդեն գարսինի ժողովուրդներում, որոնք մեր հայ ժողովուրդը, կրետե չենք ա գիտեր, չենք ա լսած,
Եչեքա խոսիրատ մասին։ Քանի հայ Դաղստան գիտե, եթե Դաղստան գիտե, քանի հայ ժողովուրդները գիտեն Դաղստանին, ես հաստատպես ամենը չեմ գիտեր, բայց գիտեստեք, որ մեծ բաներ կա, որ մեզի համար կարևոր նյութեր են, որ Թյուրին է ասել Ադրբեջան, Թյուրին է ասել Վրաստան, այդ Վրաստանի մեջ ինչ կա, Դաղստանի մեջ ինչ կա, Ռուսիա մեջ ինչ կա, ինչեր կան, որոնք մերտեմ խաղան, ինչ ժողովուրդներ կա, որ մերտեմ աշխարհին, եւ մեկ այդ մասին չենք գիտել կամ չենք ուզել հասկանալ կամ չենք արդի թե չէ եղած։ Դեստեք ասել աս Դաղստանը սված է, որ շատ սկսի, ինքնին արդեն 3 միլիոնա ժողովուրդ է, մայրաքաղաքը 600,000, օրենքով Ռուսիա կպատկանի, բայց ամենը իսլամ են, եւ սալաֆի են, այսինքն սուֆի կա եւ սալաֆի կա, այս սերիկս որ այդ քաղապարը միշտ ունինք, որ Հայաստանը հազիվ ցիկեստը մի վիճի սերտաս, քրիստոնե աշխարհ կմտնաս։ Գնամ հասկացնել։ Այո։ Ալի սխալ է։ Ես իմ տասխոսը ասեմ, ներգրավումս փոխավոր իմաստը ադ է, որ Հայաստանի հյուսիսային սահմանները ցկելով մեկ քրիստոնյական աշխարհ չի մտնար։ Որովհետև, ինչպես տեսանք, ամեն կոդին, հյուսիսային կոդին, 80-100 իսլամական կոդի է, եւ ցեոմը, եթե ասեն, եթե Վրաստանը հանենք, մի դեստեք, որ մեր 4 կոմը փոլոր այլասք են։ Հիմա ես այլասքի դեմ խոսելու կամ չխոսելու, բայց չեմ կարող խոսեմ, բարձրապես դեմոգրաֆիկ, ժեոգրաֆիկ իմաստով խոսեմ, որ այսինքն միան վրացիներն են իբր մայր ժողովուրդ հոն են, եւ վրացիներու եւ ռուսիո մեջ այդ փոլոր ժողովուրդներու մասին շփոթաբար շատ բան չեն գիտեր։ Ուրեմն Դաղստանը Չեչենիով մեզ ինչ կսեր, նահանգ է, ռուսական։ Չէ, այսինքն իրական բարը ավար մարզերը։ Այո, բրավո, այո, autonomous republic, այսինքն ատսկայան ռուսիո մեջ գնալալ հայերի չապ autonomous republic դերգան, որև աշխարհ ամենի մեծ երկիրն է Ռուսիան, որև շրջաններ կան, որոնք Թաթարստանը եւ այլն եւ այլն, որոնք autonomous են, այսինքն դարբեր որոշ բզդիկ ինքնավարություն ունեն կամ սահմանափակում ունեն, որոնք մեջ են իրենց գարավարն իբրտե։ Ես ասած չեմ ավանդարանալ, բայց որոշ համարապար բաներ ունեն, այսինքն privilege-ներ ունեն, որոնց հարկանքը չէ դեռ որչա Մոսկվան գարտի կամ չի արկել, բայց թուղթի վրա որոշ privilege-ներ ունեն։ Դաղստանն առանցը մեկն է, ինչպես ասեցի չարաշ at polor mister gider ama desank nün sistemi meşten gidere kaster ayo ulemen as polor gider gidese miçem or ganaçi hastis asverı I think miçem or ganaçi hastis aile miskisi ruslal that's սկանդալ փրկում մը գա Հայաստանի եւ միջև Ստրասբուրգ հաստիս, բայց հավանաբար 200 կիլոմետր ավելի է, եւ դա մեծ շրջան 200-ն ավելի է ստիզի, բայց 300 կիլոմետր է, ապա մեծ շրջան այդ կոդին Պոլովին գապչունի Ռուսաստանի հետ, ռուսերը գնան իշխել, բայց day to day օր-օրին ռուսական ցանկ չէ որ ամայման գաբրին։ Ուրեմն Դաղստանի մասին շատ չգնցնեմ, քանք Թուրքիա։ Թուրքիան, ինչպես եթե հարցում ունիս, ինձ միջը խնդրեմ։ Այո, վերջը գշարունակեն։ Այո։ Հոստեր ծավալը կարդեսն է թուրքական հարաբերության, որ Քեմալյանը ստեն հարաբերությունն է, եւ Ռուսաստանն ասելությունը ծավալը փլավ 1920-2020 2021 Սևի Տաշտակի, Ռոզանի Տաշտակի եւ այլն եւ այլն, ուրեմն նոր հարաբերություն մեջտեղելավ, ասե Թուրքիան, այսինքն աստեղ դեստեք որ բոլիսն է անշուշտ, միսկոմը Ադրիանոպոլիս, Էդիրնե եւ այլ քրկլարանը, միջև Հունաստանի սաման, միջից անշուշտ Բուլգարիան է, եւ Անադոլին կա, այսինքն Իզմիրեն, միջև Դրաբիզոն եւ այլն, Անկարա, Մանկարա, բայց դեստեք ընդհանրապես գանաչ է, խոց գանաչ է, որ ցեոմ սուննի իսլամի բան է, թե թուրքի չեն, թե թուրքական ժողովուրդ են, թուրքի չէ, թուրքունի չէ,
te Türkiçen, te İslam Sünniyen. Vorçap arevel kas Hayastani Stamanru Bodenas, Universitets vor Voroshteger Azeri, asigen Arbatner Metsoner gan, gan Zazanere, voronk yet Kürdere, voronk Irengas Sünniyen, Pats Şalaveli, sank Serayini Mastov, Hem propaganda nasıl kısa olamaz? Yev asiyen Mongoloid Türkiye çoğurçen. Yev terezumin dar pere, te müşavirin dar pere. Yev miyak para var ilan gibi miyatsın ne? Yev gönlük sel, ilerz gronk ne? Himat Kürdere şap gronamol çoğurtaçen. Asi animastov var ilerz ilerz temov minkta varıcuna miştum zaten başpare. Հոսմանի շրջան, գարմի շրջան, քրոպաս շրջան, ասի Իսկենդերուի շրջան, Անտիոքի, Ալեքսանդրիի, ուր արաբ կար, դեստե գարմիր է, հոստեղ ասենք լատակի, դերոջը լատակի ասեմ, ֆայի հարավային շրջանը, այսինքն ջեզիրեի շրջան արաբներ գային, հոսվերը դեստե լազերգան, այսին Թուրքիան փամագան միագամ, այս միագամ ասենք մոնոլիթիկ է, Pes gan skagan şıçanlar manavant arevel kimeş ur Türk çen ayl bezamasu çamp asparakayın hıntı propagan jomurt neren yev Kürdem. Pes Kürt parı şat skapare ve de zazanere yev aleviga, alevilerin alarten barskagan orere mınatsaz cevom kişte şat kitsats sünnilere çen matması şamoza konse ve uçnüte. Ulemen aslında deste Kürdere, Kermançilere, Zazanere, Aşçıçana aveli İranyan, asin Aryan, asin Devrobagan zavur deren, yevmişlere Türk'i çen. Hoster as batkeri meçe şatıstakir, bov gerevi te ur Aleviyen, yev ur Sünniyen. Ulemen kos kabut derer Aleviyen, Sıbazi, Malatya'yı ve Ali Vayar Hatay'a şırçanları. Alevinere Şiit gırnak çıse, pats moro Şiizmi hader gan, asin haber gan, pats asin Ortodoks Sünni çen, yev cevom yegortagan tasakarki cevom gıtidvin. Yev as sırjapın senk şırçanı var Amerik Kürden, yev tarz çalışmış ki destek, Muş, Bingöl, Bitlis, Vanı, Vaylar, Hakkari, Urfa, Sanlı, Urfa, Mardin, var Kürdakan şırçanları. Şarmagelov, kuremin Alevinere ve destek, ayo, İmam Ali'nin Mas'ı gazbe, pek İrani kitsats, Nas Diegortagan, İsnaya Haşari, Twelvers, Şiçen, pats gımanan cevap mı yani ki dastı vetser or dastı otor tarım dastı gir or tarım dastı at miştatarian şerçani İranyan senk asetsutyan yevzirabedutyan oreden manat sort nernen morok cevap mı Osmanlıların vardı vetsan Osmanlıların ahtetsin yev yani cevap manat sin pats mekmasın bahvats manat sin yevayle var kişme հայերուն մանի որոնք թվարապոխի իբրտե եղազեն եւ իրենց հայությունը բահեն տակուն հայեր որովհետեւ ոստերի ճիշտ դեստեք տարցիալ շիթ թուրքերն որոնք ասեմ թրքաբադակներ են իմամ ալիի նգարը ոստերի դեստեք սուրը իմամ ալիի որ զուլֆիխարն է զուլֆիխար ասինքն երկու զայրով սուրն է Եվ դասներգու ասենք պրոֆետներն են Ալին, Հասանը, Հուսեյնը եւ այլևան, միջև Հադին, Ասկարին եւ Մահդին Որբիդիկա, Մահդին Քլուխը արդեն կոչ է այստեղ։ Քյուրդերը մոտ աչաչանի մեջ 25 միլիոն ժողովուրդ են, մենք եվ որ Թուրքիան ասենք անշուշտ պետք է չմոռնակ, որ Թուրքիո ատ բոլոր հողերը երկու երեք միլիոն հավանաբար Սուրիո մեջ կա, քանի մի միլիոն Իրաքի մեջ կա, մեկ երկու երեք միլիոն Բարսկաստանի մեջ կա, պրացածը լման մեզամաստան Թուրքիո սահմաններում մեջ են։
եթե քրդերուն մնա ասպոլոր քրդիստանը հիմա տարցալ դեսես հայաստանի որոշ շչաներ որոնք իրենք գազամոր քրդիստան պետք է լա դժպարտա պարշ ամեն վասպուրագան ամեն ադրբադագան մասին մեն տավրիցի շչանը կոբանիենը սկսալ ճիշտ բերչ բանազմ դեսակ ասլմա շչանները իրենք գսեն որ քրդիստան է ասի իրենց խոստե ասին Եպրադեն արևելք այս միջև Տիգրիս Տիգրիսեն Իրանի շրջանները, ուր որ նախ քիչ շատ մեծ մասություն են, բայց պատմական օրը մեծ մասություն չէին, այսին հանգարց մեծ մասություն եղան հայերը, կացին, ասովիները, կացին չարտվեցանք, և իրենք մեծ մասություն եղան, և ամեն բան Քյուրդիստանի վերածվեցավ, բայց դժվարաբար իրականությունը չէ։ Վերջապես Սեվոմ ասի Իրանն է անշուշտ մեր վերջին տրացին։ Գտեսնեք ասել, որ կան փոքր Հայաստանը Իրանինքով։ Գտեսնեք ասել, ման Բարսկաստանն է, որ արդեն աստեղ հաստիկ Պակիստան, հաստիկ Աֆղանիստան, Թուրքմենիստան եւ այլն։ Ասես կան Իրանին դիշտրիսի սրա անշուշտ Ադրբեջանը։ Նորեն գրտնեմ, ազգանաչ մասն է, որ ռուսերը կրավեցին 1810-2020-ի մեջ աս շրջաններ որ ռուսերը վարի չան եւ կրավեցին ներառյալ Հայաստանը ներառյալ Ադրբեջանը եւ բանը այսինքն ցեղով մեր պրոբլեմներով մեկ մասը անիգայ որ ռուսիան եկավ սամաններ չգային հստակ չէին եւ վերջը բավական հաղթող խաղեր խաղացվեցան եւ հստակ չէ ամեն մարդ կսե ասի ինձի անիգայ բայց բավական օրեն աշխատ հայկական հողերը դժպախտաբար տատարները, որ Ադրբեջան գոչեցին իրենք իրենց, վրան նստանացենք և քանի որ մեզամասյուր էին, Ադրբեջանը վերազվեցավ։ Նորեն նստեք Իրանը այո… Բարսկաստանի Ադրբեջանը որ մասեք է… Ուրեմն միշտ հարավն է, ուրեմն Արաքս քեդը ասի գտեսնեք, Արաքս քեդի միշտ հարավը այսինքն ասի բարսկական Ադրբեջանն է, որ մեր Ադրբադագանն է, մենք Ադրբադագան գսենք պատմական օրեն, եղել է Ադրբայջան։ Ուրեմն, մայրաքաղաքը անշուշտ Թաբրիզն է, շատ քերեցիկ քաղաք մը, Թաբրիզը ուրեմն առաջվա Մետաքսի ճամբում վրան էր, ուրեմն աստեղ են ուկային գարավանները, Թաբրիզեն աստեղին, Ադրամար Ղարապաղի քորքերը եւ այլն շատ, Ղարապաղի հարստությունը, Նախիջևան հարստությունը Սեվոմը Թավրիզի հետ կապված էր, որը Մետաքսի ճամբան, կարավաններու ճամբան հոնդային ասներ։ Ուրեմն մի մորնակ, որ ուրեմն ճիշտ հոսը Նախիջևանն է, Չուղան հոսը, մյուս կողմը Ավարայրը գա, Ավարայրը ուր Վարդանանց պատերազմ եղավ, Տատեի վանքը գա հոս, այսին պավական մեզի ավար շատ կարևոր պատմական շրջանն է, բարսկական Ադրբեջանը։ Եթե Նախիջևան երթաս, արդեն մեկ կողմը մյուսը գնաց նայի Արաքսի մյուս կողմը, և մյուս կողմը արդեն բարսկական Ադրբեջանն է, մեկ կողմը Ադրբեջան Ադրբեջանն է։ Հիմա հոս մոնարում ես 15 միլիոնի չապ ազերի գա, որոնք իրենք ալ անշուշտ ծևով մը քիչ մտարպեր են Ադրբեջանի ազերիները, բայց վերջ վերջով եղբայր են, չես նարսել եղբայր չեն, նույն գրոնք ունին, ծևով լեզուն խոսին, տարբերություն անիգայ որ ասոք չպավի թուրքական ձախում ունին, խարմուրդ ունին, միշտեր Ադրբեջանի ազերիներ ավելի արյագան, այդ համար ամենը թեղին է ոս, որ ամենը թեղին է։ Դեստեք Բարսկաստանը շատ ավելի միագամ մոնոլիթիկ շողուրդ է, կամ երգիր է, կան թե միս երգիներ որ ծտուցինք, ադալ ծևով շրջաններ կա, որ քյուրդ կա դեստեք աստեղ մանշահատվիրը, և վարի շրջանը նախ Քուեյթի սահմաններուն, Իրաքի սահմաններուն կողը, հոնալ արաբ կա, Ահովազի շրջանը, Խուզիստանի շրջանը, Աբադանի շրջանը, մալավատ որ այդ շրջանը շատ հարուստ է պետրոլով, և եթե գիշեք Սադդամ Հուսեյնը որ հարցակեցավ, քրեթե բոլոր բادرազը հոսկուլար, որը ամենը շատ հարուստ շրջանները Իրանյան շրջանները, արաբական արաբերեն խոսող շրջաններն են, որոնք միշտ Իրաքի սահմանին Բասրայի, ասի Բասրան է ոս, չկրված, բայց ասի Բասրայի միշտ կովի
Ընդհանուր Provence, Խոզիստանի Provence, Արափախոս է։ Ուրեմն ես ավելի չեմ ուզել երկնցնել, ասի մի դիպորեմ, ուրեմն մի սկեմ որ եթե որոշ հարցներ ունիս, իմ մի ակ ասենք մեսաժը իմ բակկամ անե, որ եվ որ մենք խոսինք մեր տրանսներ ումասին, իմանանք, որ շատ ավելի խրթին է, շատ ավելի պարտ է, շատ ավելի ասենք նյանսե է ընդանուր դարանձաշրջանը Հայաստանի չորս կողմի, քան թե մենք կսենք Թուրքիա, Իրան եւ այլն եւ այլն, ինչ որ սխալ է, սխալ չէ, բայց այսինքն բան է, շատ սեմպլ, այսինքն շատ բարզամիտ մեկ մոտեցումն է, ասել որ կամ խորին նորեն գրտնեմ, որ եթե հյուսիս երտաս Ռուսաստան է, ինչ որ դեսակ որ փոլորնի սխալ է, հյուսիսը բնավ Ռուսաստան չէ, հյուսիսը ամենե մոզայիկ ձևով խառնուրդ եւ դժբախտաբար մեզի ոչ բարեկամ երկիներու մեկ մոզայիկն է։ Ուրեմն Բաբիլոնի աշտարակը ո՞ն է։ Իրականում եթե ուզեք ասեմ, եւ մի մոռնակ, որ բաժանները մեկը, անե որ աջակցողները ընդառաջ շատ ավելի հին ժողովուրդներ են Կովկասյան, քան թե ռուսերը։ Ռուսերը հոն բերջ գամած գամած իջան 17-րդ, 18-րդ, 19-րդ տարուն հասան միջև Արաքս, բայց աշխատողները հոն էին եւ իրենց լեզու Կովկասյան լեզու են։ Մենք եսօր իսլամացած են մեծ մասը, որովհետեւ արաբական արշավանքները ժամանակ իսլամական 8-րդ տարուն, 9-րդ տարուն, 7-րդ տարուն սկսյալ, միջև վերելավ, այսինքն Կովկասը իսլամացավ։ Հոնե որ մենք ապտակ եղանք, մենք քրիստոնե մնացինք, վրացներ քրիստոնե մնացինք, բայց ուրիշ ժողովուրդները որ իսլամացան, օրերը դեպի իսլամ են։ Եվ երբ որ ռուսյան վարիչավ, իրենց համար ծեվում սադանայի մեծ փամ դեսան ռուսյան, մալավանդ իրենց գիրես սուրբ կեմորքի խաչերով երբ որ ցարական փարակներ եկան, եւ ապկե իվեր գիրես տեղ Դաղստանի գիրները, Ինգուշետիայի գիրները, Չեչենդերուն հարցերը եւ այլն։ Ուրեմն Դաղստանը օրինակի համար եւ Դաղստանի հարավը ծեվում Ադրբեջանին հետ լարվածություններ ունին։ Անշուշտ, անշուշտ։ Ու ես համար շատ կարևոր է, նախ դժվարություն կրեդիտ ունին։ Դաղստանը, այսինքն ամենը մեծ բարեկամը չէ Ադրբեջանը, բայց ճշտամի աչքով։ Այսինքն անոնց մեր ապրանքներն ու կամ սահմանները բաց են, ծեվում շատ ավելի մոտ կսկան անոնց, քան թե վրացիներուն, եւ հավանաբար քան թե ռուսերուն, մա չեմ ուզեր բարապարը պանել խոսիլ, բայց իմ այսին պանը սան է, հասկացողությունը սան եկա է, որ Դաղստանցի մը, ալո, այո, շարունակ է։ Եղավ։ Այո։ Okay. Ուրեմն ադևոր իրենք ասի ավելի մոտ կսկան, այդ շրջանի մեջը, այդ ծեով այն մարդ իր տրացին ունի, այդ տրացիներ կամ որոնց հետ ավելի լավ կսկաս, տրացիներ կամ որոնց ավելի լավ կես կսկաս, դժպարտաբար հայերը աճապ պարեկամներ չունն այդ շրջանի մեջ։ Անգախության շարժում գագսեին Ադրբեջանի հյուսիս արևելքը, այդոնք շիդագ է, բայց չեն գմարդյունը չուրեն, որովհետև այսինքն դեֆակտո այդ փոլոր շրջանը, դարձաշրջանը ռուսական է, ուրեմն Գյուլիստանի եւ Թուրքմանշայի տաշտակիրները, որոնք ստորակրվեցան 19-րդ տարուն Բասկաստանի հետ, եւ նամանորդ հաշտակիրներ Ալեքսանդրոպոլի եւ այլն Թուրքիո հետ, հստակ երբով գսեն, որ այդ շրջանը ռուսական, այսինքն արաբերեն ասեմ մանտախան է, այսինքն շրջանն է, շրջանային իմաստով, դեսակ նույննալ Ղարաբաղի մեջ, այսինքն ռուսյան հոնլա զինվորաբես կամ հոնչլա զինվորաբես, ռուսյո ժեոպոլիտիկ
այսինքն խավի մեջն է։ Փարեփակտա պարասեք, շփատա պարասեք, Հայաստանը այդ խավի մեջն է։ Ուրեմն սովետական Հայաստանը, որոն ժառանգորդն է այսօրվա հանրապետությունը, մատբական օրենքոն է հայրիսյունի երկու այդարի է, ռուսական խավի դակտ է, և դշպախտապար այդ ինրբաս մեզի չկրած արցախյան բադարած մի ժամանակ, բայց վերջ վերջով Ռուսիան մտավ ընելիքը հրավիչ որ բիտներ, հաշիվների նյութը հաշչեմ էր, բայց նորեն պաստեցին, որ այսին ռուսական շրջան է, Իրանը չի մտավ, շատ ավելիցուն է Իրանը մտնելը, Թուրքիան մտավ, բայց շատ երևեն խարտախի պես մտավ, այսին քողի պես մտավ, դշպախտապար Ռուսիան նոյեմ եք շարժում չուսության որդեմ, հավարապար համացայնած էին ինվաստ իրենց և հայերում դեմ, բայց վերջի վերջո, նորեն գրտեմ, աչրջան է ունան ռուսական դիրավետության դակ։ Ուրեմն, կալով մեր հյուսիսային տրածքին Վրաստանի հետ այս բաղ հարաբերությունը, ինչի վերակրեսադիկա, ինչի արդյունք է, որ Քրիստոնյա այսպես գհարված է միակ ուրիշ քրիստոնյա ասկմը, որ տրացի է։ Հիմա, քանի մը աստակներ եմ, առաջին, ինչպես կիչ այս պասադրեցի, հողային բանշկներ ունին Հայաստանեն, իրենք կսեմ, որ ինչպես կշաշսի, լորին իրենց է, այսինքն հաղպադը և Սանայինը, Այրումը, Ալավերդին, ամենը կսեն, ադիկա իրենց կպատկանի, առաջին։ Ենթալ ունինք հողային բանշկ, չէ իրենց է։ Ակե բայց ես պասադեմ � Արեմ մտա Հայաստանին եկած էին, և ձևոմ չարտելու ժամանակ կշմ ավերի վերջ, ձևոմ ատեղի կաղոտը, ախալկալակի կաղոտը հիմնեցին, և գպործեն հայ մնալ, և իրենց շատ կորդին չի կար ռուսական կայսին, վրացական կարավարության, Վրաստանի համար շատ թյուր չի կար, և սո ադա չեն սիլեր, ապկեզ այդ նախ մարդավերս թրամի հարց կա, թուրկյո այդ հարապերջունը պաց է, ժողորդները պաց է, խենտանի կինի գզախեն, աս գզախեն, այն գզախեն թուրկյո, ինչ-որ Հայաստանը Եվ թե Թուրքիայեն Հայաստանին շատ օգտվելիք նչունին։ Եվ դշպախտապար միագողմանի հարակրություն մն է, Հայաստանը դշպախտապար ավելի պետք ունի Վրաստանին, կան թե Վրաստանը Հայաստանին։ Սո չեմ տեղցսել, ասե ուրիշ հարց մնագա, որ Աբխազիայի և Օսետիայի հարցերը Հայաստանը ընդհանրապես ծերնբահ մնաց, ոչ Ռուսիո գոմը վերգեց, ոչ Վրաստանի, և չայբանեց այդ կրավումը այդ շրջաններուն, ադիգայալ… Հայաստանը գիտես… այսին իր հավական դգար վիճակի մեջ շիրնար պոլովին Հուսյոտեմ ելել, այսին մենք ալիցեղոմը պարի վեսենք, բազանտի վեսենք, որ մեկ կոմ որ տարնակ ապտակուր ենք, տշպախտապար մեր սենք պանն է, ճաղադակիրն է, սենք ամեն գոմ է շիշապատված ժողորդներով։ Այս ծեղախումպերը սենք կամ ինքնություն ունեցող այս կաղութները արդյոք աշխուժ են իպրև մշագույթ, իպրև լեզու, թե որ ասորիներում բես ծեղովմը մահի եզվին են։ Չէ, հիմա կիտեք ինչ է, գարևորը կիտա, որ
ընդառաջ շատ լեռնային շրջաններ են, լեռնային շրջաններ են, որ գովգասի մեջ մեկ շրջանը մյուս երթանը Թյուրին չէ, այո ճապաներ կան, բայց այդ լեռնային լալը իրար մեջ անշատված լալը կոգնե, որ իրենք իրենց պաշտպանեն, բահբանեն, այս եթե Թաշտի մեջ լաս շատ ավելի Թյուրին է, որ ցուլվիս, բայց այդ շրջաններում մեջ այսին ժեոգրաֆիկ ձևով իրենց առանցնահատուկ բաները կբահբանեն, ինչպես էսի իրար մեջ շատ տարբեր չեն, այլ տարբերություններ հստակ են։ Բայց Թուրքիա օրինակ գրչանա այդ փոխրամասություններուն լեզուները ջնշել, դպրոցներուն վրա կոնտրոլ ունել, քուրդական լեզուն օրինակ չթույլատրել, Հայմատուն խոսես որ Թուրքիա մասին։ Թուրքիա, այո, գրնա Ադրբեջանի մեջ է, կամ Վրաստանի մեջ է, փոխրամասություններ այդպես ջերշումներու ենթակա են։ Հիմա, ակիտես, եվ որ ամենատ ժողովուրդները նախ Թուրքիշ ժողովուրդներ չեն, ինչպես կշաչվորսի, Գովգասի հյուսիսի շրջանը Ադրբեջանում մեջ չեն, Ադրբեջանը Թուրքի չեն, այսին թրքական ժողովուրդներ են, ինգուչները, դաղերը, լազերը եւ այլ եւ այլն Թուրք չեն, անոնք Գովգասյան ընտեվրոպական ժողովուրդներ են, այսինքն այո, թրքամետ կրնան լալ, բայց իրենք արյունով Թուրք չեն, իսլամ են, սո ամեն աստակները կան, որ ավելի մոտ սկան իրենց Թուրքերուն, բայց ամայման այսին Թուրքիո ասենք ձոցը մտնելու պանշունին, իրենք իրենց կյանքը գաբրին։ Իսկ Ադրբեջանը շատ ավելի դարբեր է, Ադրբեջանը որովհետև թրքական ժողովուրդ է եւ Թուրքիա պետք ունի եւ Թուրքիա գնայի իբր հայր, միստերը գնայի իբր կուզեն, այսին Թուրքիա, գիտես։ Ինչ որ եմ ասած, չեմ ուզեմ խոսիլ այլ մեկուն սկացումներում, ասին որովհետև սկացում չէ հարցը, ասում բսի ժողովուրդներ են, բայց ատաս ժողովուրդները կումարը, եթե տրես կողովի, լապավական հսկա։ Այս ուրեմն գուզեմ ավարտել, գուզեմ զուգահեռ քիչ անել մեր անցյալ հանդիպումները մեկում մեջ, դու խոսած էիր քորա եկեղեցու մոզաիկներու մասին, եւ այսօր գարդես է այդ քարդեսները, որ ծուծուծիր այդ զանազան տասնյակավոր քույներով, գարձես կորայի մոզայիկներ։ Այո, պիշտանտասները ապկե աստված են։ Ուրեմն եզրագացնելու համար դժվար շրջան մնե, որ մեջը գտնվինք, և բիդի յոլա երթանք, գարձեմ Հայաստանը միակն է, որ ավելի մոնոլիթիկ, ինչպես կսեն հայերեն, մոնոլիթիկ է։ Այո, զանգվածային բան։ Այո, ուրեմն եզրագացնենք Գրիգոր Աշահեգյան ներկայացումը, ավարտենք արդյոք վերջին խոսքը ունեիր։ Իմ վերջին խոսքը սանիգա է, որ մեզի համար առաջնահերթությունը ուրեմն մեր գոյատևումն է, ինչ որ պետք է ենենք, որ ամեն գոմե վտանգ կա Բարսկաստանեն գնալալ ամենի քիչսը, որ պետ Թուրքիայեն հստակ է, որ վտանգ կա, ուրեմն Ադրբեջանեն շատ հստակ է, որ վտանգ կա, հյուսիսեն վտանգ կա, ամեն գոմե պատերազմական կամ ոչ պատերազմական, տնտեսական ամեն ձևով վտանգի մեջ ենք, և միակ բանը, որ պետք է հասկանանք, որ եթե մենք մեզի թարագով իրար հարված ենք, արդեն թշնամին մտնա և պիտի վերջացրի մեզի, սո պետք է շատ զտուշնանք, պետք է խելացի շարժինք, և պետք է Հայաստանի շահերը ամեն բանի վեր տասենք։ Լավ, Գեր Տերցակյան, շնորհակալ ենք, տեղյամշակութային անունով քեզի Գրգին գքնահատենք, որ այսպիսի ելույթներ գշնորես մեզի, ուրեմն պիտի ավարտենք, և գուսամ ուրիշ արիտով ուրիշ նյութերու մասին գրանք խոսի։ Շնորհակալություն ձեզի և շնորհակալություն բոլոր ուղդիներուն։ Ձեզ շնորհակալություն։ Մերսի։